Նոր զինատեսակների փնտրտուքի ճանապարհին Հայաստանը հասավ Հարավային Կորեա։ Ոչ պաշտոնական լուրեր են պտտվում, որ Երևանը հետաքրքրված է հարավկորեական K2 Սև Հովազ մարտական տանկերով։ Այդ երկրի լրատվամիջոցներից է արտահոսքը։ Բավականին թանկ հաճույք է, ժամանակաշրջանում 1 տանկի գինը սահմանված է 8.5 միլիոն դոլար։ Ամեն դեպքում դրանք բարձր տեխնոլոգիաներով և բարձր հնարավորություններով տեխնիկա է։ Եթե նույնիսկ պատվիրելու որոշումն արդեն կայացվել է, տանկերը Հայաստան շուտ չեն հասնելու, ասում է ռազմական փորձագետը։ Առնվազն 1-2 տարի պետք է նկատի ունենալ։ Այնպես չէ, որ տանկը խանութում դրած է ու մեզան տալու է, այսինքն մենք դա պետք է պատվիրենք։ Բանակի վերազինումը համալիր գործընթաց է, փորձագետի խոսքով նման տանկեր ձեռք բերելու արդյունավետ գործածելու համար Հայաստանը պետք է ձգտի դառնալ բարձր տեխնոլոգիաների երկիր։ Իրանց պաշտպանությունը լավագույններից մեկն է համարվում, ասենք ինքը, այսպես ասենք, դինամիկ պաշտպանություն ունի, որը հնարավորություն է տամ բավականին արդյունավետ 90%-ից պաշտպանություն, դաժե բարձր պաշտպանություն կազմակերպել է տանկերին, այդ թվում ինքը նաև ունի հնարավորություն մի արկով մինչև 5 կիլոմետր, մի արկով մինչև 8 կիլոմետր հեռավորության վրա նավիսնոյ, ասիկ մարտիրն գրակով ուրիշ տանկեր ոչնչացնել, ասիկ ինքը նաև փակ կրակային դիրքից բավականին լավ խոցելության հնարավորություն ունի։ Ամեն անգամ Հայաստանի այս կամ այն զինատեսակ ձեռք բերելու լուրից աղմուկ բարձրացնող Բաքուն հիմա էլ ընկել է Հայաստանի սահմանին բարեկություն անող ევրադիտորդների հետևից ու նրանց մեղադրում է լրտեսության համար։ Արաքելությունից դժգոհությունն Ադրբեջանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետը ներկայացրել է ՆԱՏՕ-ի գեներալներին, որոնք օրերս այցելել էին Բաքվի տխրահրչակ ռազմավարի պուրակ։ Կարծում եմ, որ ევրադիտորդների ներկայությունը այս փուլում ստեղ անհրաժեշտ է, որպեսզի գոնե ֆիքս վինա այն ինչ որ տեղի ունենում և ներկայացնվե զեկույցների այնտեղ, որը ասենքան կարող հետագայում որևիցե միջազգային ատյաններում մեզ անհրաժեշտ լինի։ Ադրբեջանական ԶԼՄ-ները որպես ევրադիտորդների դեմ կոմպրոմատ այս կադրերն են հրապարակել։ Բաքվի մեկնաբանությամբ նրանք հայ զինվորականների հետ համատեղ լրտեսում են ադրբեջանցի զինծառայողների գործունեությունը, իսկ կադրերում երևում է, թե ինչպես են դիտորդները սարքերի միջոցով հետևում ադրբեջանի տարածքներին։ Միաժամանակ ադրբեջանական լրատվամիջոցները գրում են, թե Հայաստանը զենք է գնում ու փորձում տարածաշրջանը ներքաշել պատերազմի մեջ։ Չեն գրում, սակայն, որ Ադրբեջան զենքի մատակարարումները չեն դադարում անգամ Իսրայելից, որը մի քանի ճակատով պատերազմում է մերձավոր արևելքում։ Այս տարվա ընթացքում արդեն ըստ էլի նյութերի աղբյուրների 18-րդ ինքնաթիռն է, որ Բաքու այդ օվնան տրիչկը իրականացրել է, այդ իսրայելի ռազմականացված այս տրանսպորտային ավիաուղիները։ Միանշանակ տազինում ագնում և իսրայելի զենքի մատակարարումը Ադրբեջան տա ավելի մեծ ծրագրերի համար։ Հավանական է, եթե լինի որևիցե բախումներ Իրանի Իսլամական Հանրապետության հետ, կարծում եմ, որ այդ զենքը տեղ կիրառվի, որը ասենք Ադրբեջանում ալինելու և կա։ Իսրայելը ասենքն օգտագործելու Ադրբեջանը և իրան տարածքը որպես իր համար միակ պլացդարմ։ Մեծ բախման դեպքում կարծակվեն Բաքվի ձեռքերը նաև Հայաստանի ուղղությամբ, կարծում է փորձագետը։ Կմեղադրի Հայաստան Հանրապետությանը և կսկսի մարտական գործողություններ Հայաստան Հանրապետության սահմանների ներքո, այնուհետև նաև Պարսկաստանի շրջանակում, կասե, որ իրանք իրար աջակցում են, դրա համար ինձ վնաս են հասցնում կամ իմ անվտանգությանը տա շատ փիս խանգարում է, և ի վերջո այդ գործողությունները իրականացում մթամ մասշտաբային չի իր համար, այլ լոկալ Հայաստան-Ադրբեջան կոնֆլիկտի շրջանակում։ Որքան էլ Բաքուն փորձի խուսափել Իրան-Իսրայել բախման մեջ ներքաշվելու պատասխանատվությունից, դա նրան չի հաջողվելու, պատասխան տալու պահը մոտենալու է, ասում է Գրիգորի Սահակյանը։ Հերմինե Ղարիբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։